Արդեն 3 օր է Վարդան Մամիկոնյանի արձանի հարևանությամ գտնվող գետնանցումի լամպերը կոտրված են։ Նույնիսկ ցերեկային ժամերին շատ անցորդներ խուսափում են անցնել այստեղով։ Ցերեկն ենք ավտոն վտանգավոր ամնաց 3 օրյան ասենք վտանգավոր չլինի։ Ոնց որ ամերիկյան սարսափ ֆիլմերից տեսարան լինի, շատ խորը կտամ, ովքեր սիրում են սարսափ ֆիլմեր, 3 օր շուշուտ անցնեն այստեղերով։ Եթե ոմանք համարձակվում են իրենց կյանքը վտանգելով անցնել փողոցով, ապա շատ ծնողներու մեծահասակներ ստիպած են իրենց երեխաներին ու թոռներին անցկացնել գետնանցումով։ Ցերեկվա ժամերին էլ հաճելի չի, որ ասենք մութ է, մանավանդ երեխու հետ շատ տհաճ երևույթ է։ Որոշ մեծահասակների էլ իրենց թոռներն են օգնում անցնել մութ գետնանցումով։ Աչքեր չի տեսնում առանձնապես, մի լավ, սենց էլ բավշե կարող անգնեի ու մարդուններ դեմս չտեսնեի։ Գետնանցումների լուսավորության հարցով զբաղվում է կենտրոն վարչական շրջանի կոմունալ բաժինը։ Առաջին կարգի մասնագետ Հայկ Չիլինգարյանը ամեկ պլյուսին այսօր հայտնեց, որ Վարդան Մամիկոնյանի արձանի հարևանությամբ գտնվող գետնանցումի լամպերի ջարդված լինելու մասին իրենք տեղյակ չեն։ Միաժամանակ խոստանալով խնդիրը շատ արագ լուծել։ Լուսինե Դեմիրճյան, Հասմիկ Փարոյան, IPF։